Վերջերս ազգային ժողովում ընդունված ժամանակավոր անաշխատունակության նպաստների մասին օրենքի նախագիծը անհանգստություն եւ բողոք առաջացրեց շատերի մոտ։ Մի խումբ կանայք անգամ բաց նամակով դիմեցին Սերժ Սարգսյանին եւ օրերս բողոքի ակցիային անցկացրել նախագահի նստավայրի մոտ։ Բանն այն է, որ եթե մինչ օրս հղության եւ հետծննդյան նպաստը սահմանվում էր կնոջ վերջին 3 ամիսներին ստացված աշխատավարձի միջինով, ապա այս օրինագիծը առաջարկում է սահմանափակել այդ նպաստը առավելագույնս 150 000 դրամի չափով։ Փաստորեն, այն կանայք, որոնք միջինում 150 000-ից ավել են ստանում, հղության հետ կապված արձակուրդի ընթացքում ավել ստանալ չեն կարող։ Ինչով է պայմանավորված այս փոփոխությունը եւ ինչ ազդեցություն այն կարող է ունենալ ծնելիության բարձր վարձատրվող մասնագետների երկրից արտագաղթի վրա։ Այս հարցերն ենք քննարկելու աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարության կենսաթոշակային ապահովության վարչության պետ Սմբատ Սայյանի, մարդու իրավունքների պաշտպանի իրավական հարցերով խորհրդական Գենիա Պետրոսյանի եւ այս հարցով մտահոգված Հայաստանի Հանրապետության շարքային քաղաքացի Տաթևիկ Դավթյանի հետ, ով վերջերս է ամուսնացել եւ պլանավորում է երեխա ունենալ։ Պարոն Սայյան, ինչով է ի վերջո պայմանավորված այս փոփոխությունը, ինչու՞ մեր անհրաժեշտությունը։ Մինչ 1990-ական թվականների վերջը երկրում սոցիալական պաշտպանության ոլորտում արվող քաղաքականությունը ստեղության կրում էր իրավիճակային բնույթ, պայմանավորված այն ծանր ժառանգությամբ, որ մենք ստացանք, ուրեմն անկախության պայմանավորված։ 2003 թվականից կարող ենք ասել, որ երկրում սպավարվող սոցիալական պաշտպանության քաղաքականությունը սկսեց կրել համակարգային բնույթ, ընդունվեցին մի քանի կարևորագույն ռազմավարական փաստաթղթեր, որոնց շրջանակներում սահմանվեցին սոցիալական պաշտպանության ոլորտի թիրախային ցուցանիշները եւ թիրախային նպատակները։ Եվ ակնհայտ էր, որ այդ թիրախային ցուցանիշներին հասնելու, այդ թիրախային ցուցանիշները ապահովելու համար անհրաժեշտ է իրականացնել երկրում վարվող ծախսային քաղաքականության գերակայությունների վերաբաշխում։ Այսինքն այս կրճատված գումարը որտեղ է ուղղվելու։ Կրճատված գումարը, այսպես ասենք, ուղղվելու է ելի սոցիալական պաշտպանության համակարգի այլ ծրագրերին, ավելի սոցիալապես ավելի խոցելի խմբերին, այն անձանց, ովքեր շատ ավելի վատ վիճակում են գտնվում, այն անձանց, ովքեր ստանում են 10,500 դրամ կենսաթոշակ եւ այլն եւ այլն։ Այսինքն ի՞նչ տեսքով։ Պետությունը պիտի վարի իր քաղաքականությունը եւ որոշակի դրամական նպաստներ նաեւ ապահովի հասարակության համար, եւ այդ միջոցները նորից եմ կրկնում, ուղղվելու են սոցիալապես ավելի խոցելի խմբերին, այն անձանց, ովքեր աղքատության գծից ցածր եկամուտներ ունեն։ Տիկին Պետրոսյան, դուք ինչ եք կարծում, արդյոք արդարացի է այս կանանց հաշվին անել, հա, այդ ամեն ինչը։ Ինչ վերաբերում է այս նախագծի ընդհանուր փիլիսոփայությանը, պետք է ասենք, որ մենք համաձայն չենք։ Չի համաձայնեցում եւ չի բխում Հայաստանի Հանրապետությունում ներկայումս տարվող վարվող սոցիալ ժողովրդագրական քաղաքականության նպատակներից, քանի որ վերջին շրջանում ընդհակառակը Հայաստանի Հանրապետությունը, նկատի ունենալով ծնելության ցածր ցուցանիշը, ժողովրդագրական իրադրությունը, փորձում է ամեն կերպ խթանել ընտանիքներին ավելի երեխաներ ունենալուն, նախատեսում է դրամալրացուցիչ միջոցներ։ Փաստորեն, տվյալ նախագծով վատարեցում են կանանց իրավիճակը, որոնք ստանում են նվազագույն ամսական աշխատավարձի 5-ը գերազանցող աշխատավարձ։ Տիկին Դավթյան, դուք ինչ մտահոգություններ ունեք այս առաջությամբ։ Ես որպես պոտենցիալ մայր, մայր, որ մինչև վերջերս պլանավորում էր 4 ավագ ունենալ, անչափ մտահոգված եմ այս օրենքով, որպես նաև շարքային քաղաքացի, որովհետև ես մարդեմ, որ աշխատում եմ վերջին արդեն 5 տարիների ընթացքում, ես ստանում եմ 5-ապատիկ աշխատավարձից ավելի շատ աշխատավարձ եւ կանոնավոր վճարում եմ իմ հարկերը։ Ես այդ աշխատանքը կրտնաջան աշխատելու եմ վաստակում իմ աշխատավարձը, եւ ես կարծում եմ, որ այս օրենքը ոտնահարում է ոչ միայն իմ ոտնահարում է եւ իմ իրավունքները, եւ նաեւ միաժամանակ հակասում է այն սկզբունքներին եւ քաղաքականություններին, որի մասին քիչ առաջ ցոցաբնախարարության ներկայացուցիչը նշեց։ Այստեղ նշվեց, որ օրենքը ինչ որ կերպ կապված է աղքատության նվազեցման հետ։ Ես անկեղծ ասած, որպես քաղաքացի, որպես կիրթ քաղաքացի, ամենևին կապ չեմ տեսնում, ինչպես դա կարող է տեղի ունենալ։ Մենք շատ լավ գիտենք, որ
Հայաստանում կա հարստության անհամաչափ կուտակում։ Գիտենք, որ Հայաստանը Gini coefficient կոչված է, շատ բարձր է Հայաստանում, երբ մենք ունենք մի խումբ, քիչ խումբ հարուստներ, որոնք առաջին, այսպես կոչված քվանտիլում կամ խմբում են գտնվում, եւ մենք ունենք բավականին մեծ թվով 5-րդ եւ 4-րդ քվանտիլում, այսինքն աղքատության եւ ծայրահեղ աղքատության մեջ գտնվող հասկաբնակչություն։ Հիմա մենք ենթադրում ենք, ես այդպես եմ հասկանում, եթե հասկանամ սոցիալ-նախարարության տրամաբանությունը, որ կանայք, որոնք որ հնգապատի աշխատավարձից ավելի շատ են ստանում այդ աշխատող կանայք, երևի թե ըստ էության գտնվում են առաջին քվանտիլում, այսինքն այնքան հարուստ են, որ մենք իրավունք ունենք վերցնել նրանց գումարները եւ վերաբաշխել ավելի աղքատ ավելի աղքատ խմբերին։ Մինչդեռ կարծում եմ բոլորին էլ հայտնի է, որ առավել հարուստ կանայք Հայաստանում գրեթե չեն աշխատում, եւ աշխատող կանանք, որոնք միգուցե ստանում են 200, 300, 400 հազար դրամ աշխատավարձ, դրանք կազմում են այն փոքր սակավաթիվ միջին դասը, որ այսօր Հայաստանում հազիվ գոյություն ունի։ Եվ ես առհասարակ չեմ տեսնում տրամաբանությունը, եւ մենք աղքատության հաղթահարման ռազմավարական ծրագրի շրջանակներում, որը այլևս այդպես չի կոչվում, որոշում ենք վերցնել միջին դասից, տալ ավելի աղքատներին, դրանով իսկ խթանելով աղքատությունը, որովհետեւ մենք այդ միջին դասում գտնվող կանանց ըստ էության դրդում ենք աղքատության։ Մինչդեռ, եթե մենք միջազգային փորձի մասին ենք խոսում, մեր պետությունը, եթե այդքան մտահոգ է վերաբաշխելու երկրում կուտակված հարստությունը, կարող է կիրառել մի այլ միջազգային սկզբունք, որը կիրառվում է եվրոպական միջերկրներում եւ ոչ միայն եվրոպական երկրներում, այսպես կոչված հարստության հարկ գաղափարը գոյություն ունի, երբ պետությունը նպատակային հարկում է այդ առաջին քվանտիլում կամ ամենահարուստ կամ ամենաշատ հարկ վճարող գործարաններին, այսինքն տարբեր կրիտերիա կարող են ընդունել պետությունը, եւ այսօր մեր պետական բոլոր այրերը, բոլոր բարձրաստիճան պաշտոնյաները, այդ թվում նաեւ նախարարությունը եւ նախարարը սոցիալական ապահովության եւ աշխատանքի, կարծում եմ, ամեն ամբյոնից առիթը չեն գործում բարձրաձայնելու, որ մենք մեր ազգի ազգային նպատակների համար ինչ որ գործունեություն ենք ցավալում։ Այն երկրները, որոնք ազգային հիմքով չեն ստեղծված եւ միայն աշխատուժի խնդիր ունեն, միգրացիայի միջոցով կարողանում են այդ աշխատուժի հարցը լուծել, հետեւաբար այլևս կարիք չունեն հավելյալ խթանելու իրենց կանանց, ավելի շատ երեխա ունենալու։ Սակայն այն երկրները, եթե ուշադիր լինեք, Գերմանիան, Բելգիան, Հոլանդիան, Դանիան, որոնք որ բացի աշխատուժից նաեւ տեսակի ազգի վերարտադրման խնդիր ունեն, 100%-ով փոխհատուցում են իրենց կանանց։ Ես այդ տվյալները կարող եմ նաեւ տրամադրել, եթե ունի սոցիալ-նախարարությունը այդ տվյալները, փոխհատուցում են ամբողջությամբ այդ կանանց։ Հիմա մենք որպես երկիր Հայաստան ինչ նպատակ ունենք ռազմավարական, ինչ ենք մենք հետապնդում։ Մենք եւ տեսակի վերարտադրման խնդիր ունենք, մենք նաեւ աշխատուժի խնդիր ունենք, որովհետեւ մենք ծակման երկիր ենք, ոչ թե նպատակ, այսինքն մենք արտագաղթում են մեր երկրից բավականին մեծ տոկոսով մարդիկ, հետեւաբար եթե մենք որևէ կերպ անգամ չենք խրախուսում, այլ ընդհակառակը ստեղծում ենք խոչընդոտներ կանանց երեխա ունենալու համար, մենք մեր ազգային ռազմավարական նպատակին տեսակը պահելու եւ լինելու ու գոյատևելու անմիջապես խանգարում ենք, անկամ եթե դրանով մենք ենթադրում ենք, որ պիտի լուծենք ինչ որ մարդկանց սոցիալական խնդիրներ, որը եւս չենք անելու։ Գիտեք, սոցիալական պաշտպանության համակարգը կամ սոցիալական պաշտպանության ոլորտի ծրագիրը լուծում է իր առջև դրված կոնկրետ սոցիալական խնդիր, եւ սոցիալական պաշտպանության համակարգի շրջանակներում չի, որ պիտի մարվի անձանց հիփոթեքային վարկերը եւ այլն եւ այլն։ Ուղղակի պետական քաղաքականությունը հետեւյալն է. ոչ թե կրճատվում է համամասնորեն բոլորից, այլ ցածր աշխատավարձ ստացողներին, որովհետև համարում ենք, որ 150,000 դրամից ցածր աշխատավարձը կորցնելը արդեն առաջացնում է սոցիալական խնդիր, այսինքն անձը լրջորեն ենթարկվում է ռիսկի։ Դրա համար ցածր աշխատավարձ ստացողների համար ապահովվում է ամբողջական 100%-անոց փոխհատուցում, իսկ 150,000 դրամից ընդ որում 150,000 դրամի մասին խոսելիս պետք է նկատենք, որ դա հարաբերական մեծություն է եւ փոխկապակցված է նվազագույն ամսական աշխատավարձի հետ, եւ 2011 թվականի հունվարի 1-ից դա լինելու է 162,500 դրամ։ Իսկ 162,500 դրամից ավել աշխատավարձի պարագայում փոխհատություն չի տրվում, այսինքն պետությունը համարվում է, որ այս դեպքում չկա սոցիալական ռիսկ, չկա ռիսկ, որ 150 դրամ, 150,000 դրամ կամ 162,500 դրամ դրամից ավել աշխատավարձ ստացող կինը կորցնի իր եկամուտը, եւ նրան փոխհատուցի ընդամենը այդ չափով, դա կառաջացնի աղքատության խնդիր։ Սա է տրամաբանությունը։ Դուք խոսեցիք Ռուսաստանի Դաշնության մասին, առավելագույն շեմի մասին, բայց արդյոք դուք տեղ եք Ռուսաստանի Դաշնության սահմանական դատանի որոշմանը, որով հենց այդ առավելագույն շեմը սահմանվել է, ճանաչվել է որպես հակասահմանադրական դրույթ։ Դրանից հետո այդ շեմը փոխվել է, գրեթե երկու անգամ ավելացվել է։ Ես ուղղապես երկու հարց եմ ուզում ձեզ տալ։ Արդյոք որպես
կառավարության նաև ներկայացուցիչ է պետական պաշտոնյա լինելով հանդերձ, դուք կարող եք ասել, որ այսօր Հայաստանը դեմոգրաֆիական աճի խնդիր չունի։ Արդյոք դուք կարող եք ասել, որ կինը, որը ծննդաբերում է, չի աշխատում նաև Հայաստանի Հանրապետության համար, թե պետք է չի ներկայանում իր աշխատա իր գործատուի մոտ, եւ արդյոք կարող եք ասել, որ միջին դասից վերցնելով եւ վերաբաշխելով գումարները, դուք չեք աղքատեցնում միջին դասը։ Հաշվառելով երկի միջին աշխատավարձի չափը, միանշանակ կարող եմ վերջի հարցին պատասխանել, որ ոչ։ Ինչ վերաբերում է ժողովրդագրական իրավիճակում, այսինքն այդպես չենք կարծում իհարկե, ինչ վերաբերում է ժողովրդագրական իրավիճակին, եթե տեղյակ չեք, ուզում եմ տեղեկացնել ձեզ, որ 2007 թվականին Հայաստանի Հանրապետության կառավարությունը հաստատել է ժողովրդագրական իրավիճակի զարգացման հայեցակարգը, որով նկարագրված են այն համալիր միջոցառումները, որոնք պիտի բերեն ժողովրդագրական իրավիճակի, այսպես ասած, բարելավմանը։ Եթե կարելի է առաջին քայլը։ Այո, թե ոչ, Տաթևիկ, ազդելու է սա ձեր 4 երեխա ունենալու որոշման վրա։ Հայաստանի Հանրապետությունում անպայման 4 երեխա կունենան, բայց թերևս ոչ այստեղ։ Շնորհակալ եմ քննարկմանը մասնակցելու համար։ Հիշեցնեմ, այսօր մեր հյուրերն էին մարդու իրավունքների պաշտպանի իրավական հարցերով խորհրդական Գենիա Պետրոսյանը, այս հարցով մտահոգված Հայաստանի Հանրապետության շարքային քաղաքացի Տաթևիկ Դավթյանը և աշխատանքի սոցիալական հարցերի նախարարության կենսաթոշակային ապահովության վարչության պետ Սմբատ Սայյանը։